Ուրեմն մեր ընկեր Վարդանը այն տիպի ժլատ է, որ ամեն անգամ ավտո նստելուց գազի փողը լումաներով է հաշվում։ Այսօր առավոտից քաղաքով ման ենք գալիս, հետո էլ հասանք Սևան ու հետ եկանք։ Տեսնում եմ, դեմքը գնացել է, քրտնել է, նայում է իմ էս նոր հսկա հոնգչիին, որ Eldrive-ից էի վերցրել։ Ու մտքում հաշվում է, թե էս շքեղությունը ինչքան բենզին ա խմել։ Տեղ հասանք, դողացող ձեռքով դրամապանակն ա հանում, թե ապեր, դե ասա, ինչքան կպանք։ Ասում եմ՝ Վարդան ջան, հանգստացի։ Ես սա գիշերը տանն եմ զարյադկա դրել։ Էս ամբողջ ճամփեն քո խմած մի բաժակ սուրճից էժան նստեց։ Տղեն պրոստո քարացավ։ Էդ Eldrive-ի տղերքը որ ասում են, էլեկտրոմոբիլը մենակ կայֆերի համար չի, հաստատ ճիշտ են։ Սա իսկական հակաստրես ա ջեբի համար։